Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, երկու շաբթի օրվանից արդեն իսկ այս շաբաթվանից գործում եմ տնտեսական գործունեության տեսակների վերաբերյալ նոր բարետի որոշման փոփոխությունը, որ համաձայն որի տնտեսական գործունեության նոր տեսակներ արդեն իսկ թույլատրվում են այս շաբաթվանից ծավալել իրենց գործունեությունը, մասնավորապես ծխախոտային արտադրատեսակների արտադրությունն է, շինարարությունը գրեթե ամբողջությամբ, բացառությամբ շինարարության ավարտական աշխատանքները և նաև շինարարության բաղկացուցիչ մաս կազմող շինանյութերի արտադրությունը, իհարկե որոշ սահմանափակումներով, մասնավորապես քարերի սղոցում և նմանատիպ գործունեության տեսակները, բայց միևնույն ժամանակ արդեն իսկ թույլատրվում է իրականացնել օրինակ մետաղական կոնստրուկցիաներով տնտեսական գործունեությունը արգելված չի կամ դրանց մասերով արտադրությունը, այսինքն նպատակը ինչումն է կայանում, որ բացվում է գործունեության մի տեսակ, որը ունի նաև իր օժանդակ գործունեության տեսակները, այսինքն շինանյութերի արտադրություն, կամալ գործունեություն, որը անմիջականորեն կապված է այդ մեծ գործունեության տեսակի հետ, փուլային տեսքով, այսինքն փուլային եղանակով այդ գործունեության տեսակները նույնպես թույլատրվում են. Այս պահի դրությամբ իրականացվում են աշխատանքներ և կարծում եմ հաջորդ շաբաթվա ընթացքում կամ մինչև այս շաբաթվա վերջ գործունեության նոր տեսակներ նույնպես կախված իրավիճակից և կախված տեղաշարժի սահմանափակումից հնարավոր են լինել փոփոխություններ և գործունեության նոր տեսակներ կարող են թույլատրվել տնտեսվարողների կողմից իրականացնելու համար։ Միևնույն ժամանակ նաև շատ հարցեր են լինում, ինչով է պայմանավորված, թե մի քանի տնտեսական գործունեության տեսակներ, որոնք բաղկացուցիչ մաս են կազմում տնտեսությանը և մասնավորապես տեքստիլի հետ կապված, ինչու են արգելված այս պահի դրությամբ, հարցը քննարկվում է և հարցի շրջանակներում կայացվեն համապատասխան որոշումներ և ինչպես նշեցի փուլային տարբերակով նույնպես կիրականացվեն այդ գործնեության տեսակները, նույնպես կթույլատրվեն համաձայն կոնկրետ պարետատան կողմից մշակված պլանի, համաձայն որի կախված համաճարակի տարածման և իրավիճակից որոշումները կընդունվեն ընթացս և կունենանք իրավիճակ, որտեղ արդեն իսկ մենք կունենանք գործնեության փուլային բացվածքի տեսքով, տնտեսական գործնեության տեսակների գրեթե ամբողջական գործնեություն, այսինքն բացված կլինեն գործնեության տեսակները։ Կուզենամ անդրադառնալ նաև ԵԱՏՄ շրջանակներում վերջին զարգացումները, ինչպես նախկինում նույնպես նշել էի, Հայաստանի կառավարության կողմից նախաձեռնվել էր կոնկրետ բժշկական նշանակության ապրանքների և անհատական պաշտպանիչ միջոցների ներմուծման համար զրոյական մաքսատուրք ներմուծման դեպքում ապրանքների որոշումը, որը ընդունվել էր ԵԱՏՄ երկրների կողմից և դրան զուգահեռ սկսվեցին հաջորդ աշխատանքները և համապատասխան որոշումները նույնպես ընդունվեցին, այսինքն բացի բժշկական նշանակության ապրանքներից և անհատական պաշտպանիչ միջոցներից, ինչպես նաև դեղորայքի արտադրության մեջ կիրառվող նյութերից, նաև գյուղատնտեսական նշանակության և պարենային ապահովության տեսանկյունից ապրանքները, համապատասխան որոշումներ կայացվեց և ժամանակավորապես, եթե բժշկական ապրանքատեսակների մասով 6 ամիս ժամանակով, իսկ պարենային ապահովության և գյուղատնտեսական նշանակության ապրանքների մասով 3 ամիս ժամանակահատվածով վերջիններից ներմուծումը ԵԱՏՄ անդամ երկրներ իրականացում են զրոյական մաքսադրույքով, որոշումները գործում են, ուժի մեջ են մտել, միևնույն ժամանակ ԵԱՏՄ անդամ երկրների կողմից ընդունվել է համապատասխան որոշում, որ վերջիններից ներմուծումը իրականացվում է պարզեցված ընթացակարգերով, ինչպես նաև դրանք վերաբերում են համապատասխանության գնահատմանը, այս պարագայում ոչ միայն ստուգվում է անվտանգության
ավելի ճիշտ կարելի է անվտանգության կոնկրետ համապատասխան գնահատում իրականացում է անվտանգության տեսանկյունից, որը թույլ է տալիս խնայել ժամանակ ներմուծման ընթացակարգերում և անհրաժեշտ այդ ապրանքատեսակները հասցնել կոնկրետ երկրին և իրականացնել ընդհանուր կորոնավիրուսի համաճարակի պայքարի շրջանակում բոլոր այն նախատեսված միջոցառումները։ Կուզենամ նաև նշել, որ դինամիկ կերպով քննարկվում է նաև այլ միջոցառումների, համատեղ միջոցառումների իրականացում ԵԱՏՄ շրջանակում, այս պահի դրությամբ նախաձեռնությունն է իրականացվել ԵԱՏՄ բոլոր անդամ երկրների կողմից և շուտով նաև կարծում եմ կամ Հայաստանի կառավարության կողմից կամ ընդհանուր ԵԱՏՄ-ի շրջանակում առաջարկ կներկայացվի, որ որոշ ապրանքատեսակների մասով, որոնք օգտագործում են տնտեսության մեջ և ունեն թե տնտեսական, թե սոցիալական նշանակություն, ապրանքատեսակների ներմուծումը կամ կզրոյացվի ժամանակավորապես իհարկե, կամ մաքսատուրքերը հնարավորինս կիչեցվեն, որը թույլ կտա խթանել արտադրությունը, արդյունաբերությունը և նաև կունենա վերջնական իր նպատակով սոցիալական նշանակություն։ Այս համատեքստում տնտեսվարողների հետ, բիզնեսի հետ ինչպիսի ապրանքատեսակներ կամ բաղկացուցիչ մասեր կամ հումքի ինչ տեսակներ, որոնք անհրաժեշտ են և կարող են ունենալ մեծ նշանակություն իր գրասենյակի հետ համատեղ, Եվրամիության կողմից Հայաստանի Հանրապետությանը ընդհանուր առմամբ այս պայդրությամբ կհատկացվի 92 միլիոն եվրո աջակցություն, այդ աջակցությունը կուղվի մի շարք ոլորտներին, մասնավորապես առողջապահական համակարգին կտրամադրվի ճգնաժամից առավել տուժած մարդկանց և քաղաքացիներին և նաև ՓՄԶ-ներին, փոքր միջին ձեռնարկատիրությանը, գործիքակազմը քննարկվում է, թե ինչ գործիքակազմի շրջանակում այդ աջակցությունը կտրամադրվի և կուզենամ նշել, որ աջակցության չափը դեռ քննարկման շրջանակում է նաև, այսինքն դինամիկ կերպով այն կարող է ավելանալ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Եվրոպական միության կողմից ընդունվել է և հաստատվել է նոր գործիք, որն ուղված է կորոնավիրուսի դեմ պայքարին և տնտեսական ճգնաժամից դուրս գալուն, դա այդ աջակցությունը կտրամադրվի բոլոր երկրների, որոնք կարիք ունեն, գործիքի անունն է կոչում Team Europe և գործիքի շրջանակում արդեն իսկ նախատեսված է մոտ 20 միլիարդ եվրոյի աջակցություն։ Այս շրջանակում կուզենամ նաև ԵՄ-ի հետ համագործակցության շրջանակում նշել, որ բացի երկողմ աջակցությունից կա նաև արևելյան գործընկերության 6 երկրների շրջանակում տրամադրվող աջակցություն Եվրոպական միության կողմից, որ այս պայդրությամբ կազմում է մոտ 80 միլիոն եվրո, որ կտեղաբաշխվի 6 երկրների մեջ, միևնույն ժամանակ Եվրոպական հանձնաժողովը կվերա նպատակաուղի մոտ 880 միլիոն եվրո արժողությամբ ամբողջ տարածը շրջանի համար նախատեսված աջակցությունը կարճաժամկետ և միջնաժամկետ ֆինանսական գործիքների միջոցով, որն ուղված կլինի մեղմելու կորոնավիրուսով պայմանավորված ճգնաժամի սոցիալ-տնտեսական հետևանքները։ Այսքանը։